Ինչ է ստացվում, այն, ինչի համար Փաշինյանը նախկիններին էր մեղադրում, շատ ավելի մեծ մասշտաբներով ինքն է անում։ Նկատի ունեմ ընտրությունների կեղծում, բռնաճնշումներ։ Ընտրությունները կրան ստիպողաբար ընտրել է տվել, իր աշխատող մեծ բան են, էլի, վերնախավին, աշխատուժ։ Հիմնարկ, պետական հիմնարկներին բան են։ Ստիպողաբար կարող է աջակցել են, էլի, սատարել են։ Արդար չի անցել, արդար չէ, իր ընտրությունը արդար չի կայացել։ Ինքը զորբիայությամբ անցել է, էլի։ Վստահ եք Շատ, այնքան վստահ եմ, խախտումներ շատ ա եղել, չերես շատ։ Հա, Սամվել Կարապետյանը պետք է ընդունվեր, Նիկոլի խախտումներն լրիվ ուրիշ էր։ Այնքան ձայները գողացավ, տարավ իրա վրեն դրեց։